Մոնթեն վաղարաբոտից անհանգիստ է։ Աշխույժ փոքրիկը երկվորյակ եղբոր Մհերիքունը միշտ խանգարում է։ Փոքրիկները լույս աշխարհ են եկել 3, հայրն ու հորեղբայրը դիրքերում են։ Թշնամու դեմ կատաղի կռիվ են տալիս։ Լավ լուրն արդեն լսել են։ Երկվորյակների ծնունդը ոգեշնչել է ամբողջ զորամասին։ Ամուսինը սիմվորական է, երրորդ տղաներն են, Մոնտեն ու Մհերը, մեծ տղաները 10-11 տարեկան են, Հայկն ու Աբրահամն են։ Մոնթեն ծնվել է 3 կիլոգրամ, Մհերը 2 կիլոգրամ 400 գրամ քաշով։ Մոնթեի անունը դրել են հերոսի պատվին, Մհերինն էլ ջուցազնավեպից։ Զինվորականի կինը հպարտ է, բանակին 400 զավակ է պարգևել։ Ես ընտանիքը միշտ պատկերացնեմ երեխաները շատ։ Ինձ համար կարևորությունը սեռը չէ։ Բայց տղան ավելի երևի հպարտություն է ուր հայրենիքի պաշտպանը։ Հասմիկը պինդ լինելու կոչ է անում հայոց մայրերին։ Գիտակցում է, որ յուրաքանչյուր մայր անհանգստացած է, բայց չպետք է թուլանալ։ Մտավախությունը ևի Հայաստանում ցանկացած մայր ունի, բայց միշտ մտածել եմ, որ իմ տղաներս պետք է ծառայեն անպայման, կայանան որպես տղամարդ լինելով զինվոր։ Փոքրիկների տատը հուզված է, բոլոր ազգականներն առաջնագծում են, հույս ունի, որ երբ թոռները մեծանան, կծառայեն խաղաղ պայմաններում։ Ուրախացել եմ, որ 4 հատ տղա պիտի այդ նորս ընկիմացել, մեկ սելենոր տղեկեն տղեկեն։ Ուրախացել եմ, միշտ կսեմ զինվորները, մեր ապագա զինվորները, մեր հայրենիքը մեծ պաշտպանելու համար։ Հայի ոգին անկոտրում է, այսօր առաջնագծում հայ զինվորը կռվում է հանուն այս փոքրիկների վաղվա օրվա, որպեսզի նրանք մեծանան ազատ, անկախ ու հաղթական Հայաստանում։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, ժամը լրատվական։